Բարև ձեզ։ Եթերում հարցազրույցն է։ Հարցազրույցի դավարում մենք այսօր հյուրընկալել ենք Հայաստանի նախկին վարչապետ պրոֆեսոր Հրանտ Բաքրացյանին։ Բարև ձեզ, պարոն Բաքրացյան, շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Հայաստանի առաջ ծառացած մարտահրավերներն ու խնդիրները այնքան շատ են, որ շատ դեպքերում դժվար է, հա, ֆոկուսի տակ պահել ինչ-որ խնդիր քննարկել, այն էլ մեկ հարցազրույցի շրջանակներում։ Այսօր կփորձենք հիմնական թեմաներին հանրադառնալ, երևի մեր զրույցը սկսենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համատեղ հայտարարությունից, որի արդյունքում 32 գերի վերադարձվեց եւ նշում են, որ սառույցը կարծես հալվել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, իշխանությունները սա ներկայացնում են որպես դիվանագիտական հաղթանակի նման մի բան, որ վերջապես կարողացան առանց միջնորդների Ադրբեջանի հետ պայմանավորվել եւ ինչ որ խնդիր լուծել։ Այդ դուք քննադատում եք, որ որևէ գործ չեն կարողանում նորմալ անել, սա կարող ենք համարել, որ ինչ որ բան կարողացան անել։ Հա, վատություն չանելն էլ է ինչ որ բան անել։ Հասկանում եք, եթե այդպես վերս փլիսոպայուր։ Այս մարտիկ պետք է Երևանում լինեին 2020 թվականի նոյեմբերի 10-ին։ 3 տարի պահելուց հետո։ Հետո այս ո՞ր գերիներն են, գիտեք։ Սա այն գերիներն են, գյումրեցի հիմնականում։ Ավելի ուշ էին գերի վերցրել, հա։ Որոնք նոյեմբերի 10-ին, նոյեմբերի 9-ին գերի էին վերցվել Հադրութի շրջանի հին թաղեր և խցապեր գյուղերի մոտ, որոնք պետք է մտնեին նոյեմբերի 9-ի պայմանագրով Լեռնային Ղարաբաղի տարածքի մեջ։ Պայմանագիրը ստորագրել էին Մոսկվայում։ Մի գրագետ մարդ չկար Նիկոլի Կողքը, որը այդ քարտեզը ճիշտ գծեր, հասկանում եք։ Եվ մի մտահոգ մարդ էլ չկար, որ անմիջապես զանգեր, ասեր տղաներին, ասեք թող հետ կան։ Ինչու՞, եթե Լեռնային Ղարաբաղի, որովհետև քարտեզը հին թաղերն ու խցաբերդը մնում էր, պետք է մտել Լեռնային Ղարաբաղի մեջ, քարտեզը սխալ էին գծել, դրանք հայտնվեցին Ադրբեջանի տակ վերահսկող տարածքում։ Հադրութի շրջանից երկու գյուղ պետք է մտներ Լեռնային Ղարաբաղի տարածքի մեջ։ Այսինքն իշխմեր հայկական իշխանության ապաշնորության շնորհիվ արդյունքում, շնորհիվ չէ, ավելի քան 60 մարդ, 6 տասնյակ մարդ հայտնվել էին գերի էին դարձել։ Ադրբեջանը սրանց չէր տալիս, ասելով պայմանագիրը ստորագրելուց 12-14 ժամ հետո ենք իրան ձերբակալել, դա Ադրբեջանի տարածքն էր։ Էդ էլ էր սուտ ասում։ Դե հիմա գիտեք ինչ կա։ Բայց հիմա համոզել եմ, որ ռուսներն են տվել այդ մարդկանց, այսինքն ռուսների պատճառով են այդ մարդիկ գերի ընկել։ Դա Հայաստանի իշխանությունների գործելակերպն է եւ իշխանությունը սիրող արտախորհրդանական ուժերի ինչ լինի կցեն ռուսների գրպանը։ Դա եղել է Հայաստանի Հանրապետության ղեկավարության եւ Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետության ղեկավարության անշնոր գործունեության արդյունքում այդ մարդիկ դարձել են գերի։ Հիմա այդ հայտարարը, գիտեք ինչ կա, հիմա ոնց որ Պողոսը խփի Պետրոսի մի աշկանի, Պետրոսը սկսի շնորհակալություն հայտնել։ Պողոսն ասի ինչ ես Պետրոս շնորհակալություն հայտնում, ասում կարա իր, չէ երկու աշկասաներ։ Հիմա նստել են հերոսացված ցույց են տալիս այդ գերիներին հիաց շնորհակալական խոսքով։ Հանդեպ Հայաստանի իշխանության, հանդեպ Փաշյանի, որի անմիջական մեղքի արդյունքում այս մարդիկ գերի են դարձել ու 3 տարի եսի միջ չաչարանք են տարել Բաքվում։ Հիմա այդ հայտարարության հետքերով ես հիշում եմ բազմաթիվ անգամներ հայտարարել եք, որ այ խաղաղության պայմանագիր Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ չպետք է կնկվի, քանի դեռ սահմանները չեն դեմարկացվել եւ դելիմիտացվել։ Սկզբից ասեք դելիմիտացվել։ Դելիմիտացվել եւ դեմարկացվել։ Եթե չի դելիմիտացվել, մեկը քարտեզի վրա է, մյուսը արդեն հողի վրա։ Հա, այդպես է։ Հիմա տեսեք, մի քանի րոպե առաջ Նիկոլ Փաշինյան հայտարարեց, որ սահմանազատումն դրվում է ինստիտուցիոնալ հիմքերի վրա և հանձնաժողով է ստեղծվել և Ադրբեջանի հետ սկսում ենք սահմանազատման աշխատանքները։ Այ կարելի է սա համարել, որ վերջապես ճիշտ քայլ արեցին, այդ սահմանագծումն ու սահմանազատումը անում են և դրանից հետո արդեն խաղաղության պայմանագիր կարող ենք ընկել։ Նիկոլ Փաշյանի մտավոր ունակությունները բարձր չեն։ Շատ ավելի ցածր են, քան թե ասենք իր Ախոյանինը, այդպես անվանենք, եթե չասենք ընկեր Ալիևինը։ Ախոյան համարենք։ Եվ ես միշտ ասել եմ, խաղաղության պայմանագիր պետք չի ստորագրել, քանի դեռ դելիմիտացիա չկա, կամ էլ սահմանների վերաբերյալ կոնկրետ բավականին մանրամասն նկարագրություն չկա։
Հիմա այդ բառը Նիկոլ Փաշյանը սովորել է ինստիտուցիոնալ, հա, ընդհատ ասում է, առանց երբեմն հասկանալու ինստիտուցիոնալ ինչ անշանակում, ինչ անշանակում ինստիտուցիոնալ, վստահ եմ, որ ինքը չի հասկանում դա բառը։ Այո, դա այդպես է։ Այդպես։ Բարեկամս, մինչև մենք Ադրբեջանի հետ կետ չստորագրենք, ինչ սկզբունքով, ոչ թե սկզբունքով, այլ մանրամասն, այս գծով, այս տարվա բաներով, ինչ դելիմիտացիա մասնի խոսքը։ Ադրբեջանը չի ընդունում որևէ քարտեզ։ Պարզվեց, որ խորհրդային միության բոլոր քարտեզները, իսկ հիշում եք, Պուտինն առաջարկեց 1926 թվականի քարտեզ։ Ներժեցին։ Բոլոր այդ քարտեզներով Հայաստանի Հանրապետության տարածքը, հիմա այդ մասին խոսենք, պետք է լինի ավելի քան 31000 քառակուսի կիլոմետր։ Հայաստանի Հանրապետության Արցախի մասին դեռ չեն խոսում։ Հասկանում եք։ Հիմա Փաշյանը նրան հարուխ քաղաքական ուժերը, որոնք արտախորհրդանական են, ամբողջ օրը քրվում են ռուսների։ Անցյալ օրը, օրինակ, իլերում են մեր ասասների, պարոն Արուշյանը, որը սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավարն էր, իր հետ բերեց 183 արձանագրություն։ Ինչի մասին։ Հայ-ադրբեջանական, հայկական ԽՍՀ, ադրբեջանական ԽՍՀ սահմանը 900 կիլոմետր է եղել, և ամբողջ երկարությամբ չկա կիլոմետր, որտեղ դեմարկացիա արված չլինի։ Սովետական իշխանություններն են արել։ Սովետական իշխանությունները, օրինակ Մոսկվան, բոլոր պրոտոկոլների վրա 183 պրոտոկոլ էր բերել։ Բոլոր պրոտոկոլների վրա Մոսկվայի, Երևանի և Բաքվի քնիքներու ստորագրությունները, բոլորի վրա։ Այսինքն գործը արված է։ Չէ, գործը արված է եղել, կարա հիմք հանդիսանա։ Ահա։ Լուրջ հիմք, ասենք 85-90%-ով արված է գործը, բայց Ադրբեջանը չի ընդունում։ Եվ դա փաստաթղթավորված է։ Այո, Ադրբեջանը չի ընդունում։ Քրիչկովի ստորագրությամբ պետ անվտանգությունը ստորագրել է խորհրդային միության։ Այսեն գործը, որ անում էին, ասենք, Վլադիմիր Մովսիսյանը, Կարեն Դեմիրճյանը, այն, որ ասեց 14000 հեկտար հետ ենք բերել, Հայաստանը 80-ական թվականներին զբաղված էր այդ հողերը հետ բերելով։ Բախումներ էին տեղի ունենում հայ-ադրբեջանական սահմանում։ Այո, Վլադիմիր Մովսիսյանը նույնիսկ ծեցել էին ադրբեջանական գյուղացիք, որ եկել էր ասել էր, հեսա գերագույն խորհրդի որոշումը, հետ գնացեք։ Ըստ այդ փաստաթղթերի 4 անկլավ, Ադրբեջանը հիմա ասում 8 անկլավի մասին, ես չգիտեմ, 8 գյուղ, 8 գյուղ, ես դրանց մասին չգիտեմ, այդ ինչ ասում, բայց 4 անկլավ, ես հիմա տալիս եմ անունները, Քյարքի, Սոֆլու, Բարխուդարլու և Ասկեպար, դրանք Հայաստան են։ Դա փաստաթղթավորված եք ասում, պարոն Բարխուդար։ Այո, որ ստեղից դեռ խորհրդային միության օրը ստեղից գնում ենք Թիֆլիս, գնում ենք, ասենք, գալի հասնում ենք Կիրանց գյուղը, հետո աչեն գնում, չէ՞։ Հիմա կառուցվել է Կիրանցը շրջանցող ճանապարհը կառուցվել։ Աջի վրա սկսվում էր Ասկեպարը, հայկական մի միջնադարյան եկեղեցի, որ ասում էին մեր հայկական եկեղեցին, բայց ադրբեջանցիների տարածքում, այդ մեր տարածքն է։ Այնտեղ տներ կային կիսակառույց երկարկանի։ Հիմա էլ կա ճանապարհ։ Հիմա էլ կան, հիմա արդեն չհասցրեցին ավարտել, իրանք չավարտեցին։ Դրանք կառուցվել են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Մի դա փաստաթղթավորված է։ Փաստաթղթերից պարզվում է, որ ոնց որ ես էի ասում, Գորիս Կապան Ճակատեն ճանապարհը ամբողջությամբ կառուցված է Հանրապետության, Հայաստանի Հանրապետության տարածքում, դա Հայաստանի Հանրապետության տարածքն է։ Որը Google-ի քարտեզով տվեցին։ Որը Google-ի քարտեզով վաղարշակարությանը տվեց Ադրբեջանի, որի համար մեկ է իշխանություն Հայաստանի փոխվի եւ վաղարշակը կնստի։ Եւ հարցակնության ժամանակ երևի կասի ով իրան ժամայս դատալ։ Ամբողջությամբ մենք հանել ենք թղթերը այդ ճանապարհի հողահատկացման։ ՀԽՍ ministrne նախարարների խորհրդի որոշումը հողահատկացում ճանապարհը կառուցելու համար 1960-ական թվականներին։ Պարոն Բաքրացյան, մի քիչ անհասկանալի է, թե ինչպես կարելի է Google-ի քարտեզներով, հա, տարածքներ։ Կարելի է Ադրբեջանը, կարելի է Ադրբեջանն արեց 20 միլիոն դոլար կաշառքի դեպի, ես սրան զգուշացրել եի Google-ին։ Google-ին։ Եվ ամբողջ այդ գիծը աղաղված է, ես էլ իդեպ թող հիմա լսում են Միացյալ Նահանգների հայ ժողովրդին երբեմն շատ մեծ լավություններ անում է, բայց թող Միացյալ Նահանգների դեսպանը լսի։ Եվ այն արևմտամետ ուժերը, որոնք գովում էին, հեսա արևմուտքը կփրկի, պարզվեց արևմուտքը Միջանսկի տեղը 3 Միջանսկ է ուզում։ Միջին Միջանսկ, ստորին եւ վերին Միջանսկներ։ Հələ թողնենք սա։ Հիմա այդ ճանապարհն էլ նույնպես ամբողջությամբ տրված է։ Որ ճանապարհները։ Բանը Գորիս Կապան Ճակատից բացի այլ ճանապարհը դեռ տրված չէ։
Et e uzum hascanal. Ce? De asem vons asem nelkin handa ornak. Ce? Hima khosumem vor Tigrana Shena ete tan et depkum menk komunikatsia e chanaparxan. Tigrana Shena men chen kartal goitsum chuni tukht vorov menk e taratsk tvelen Azerbaijani. Nicol Pașinian, asume vor ies, vor asume 29.800 caracusi kilometri, da, necati unem Arțavașen, Hayastani, Kasmum, baiți, Azerbejdjanakan, aispes coșvați, anclavnere, da, 29.800 caracusi kilometri, mesh, cimet, inca ce anacume, da, Azerbejdjani, Kasmum. Nah, Arțavașen, Hertov Hosen, ha? Chantrem. Chiarkin. Hazarina, Xandestri, Marta Amar, mediugă ce e. Հետագայում, քանի որ դες ճանապարհներ անցնում եւ ճանապարհից մինչեւ Նախճավայր ցաման լավ արոտավայրեր այնտեղ լավ բաներ խնդրում են, Ադրբեջանը խնդրում է, դա արվում է 30-ական թվականներ, 20-1926 թվականից հետո դգանք այդ անասուն բայենք։ Երբ որ անուսն բազում են յայլա հասկացություն կա դա յայլաներում, 1-2 վրան են խփում։ Հասկանում եք։ Եվ 1930-ականի թվի ընտրության առաջ անգամ այդտեղ ընտրող տեղամաս են բացում այդ յայլաներում։ Ու հետո հիմնավորվում են Չկա որոշում, որ այդ գյուղը տվել են իրանց։ Չկա։ Մինչև 1926 թվականը գյուղը հստակորեն Հայաստանի սահմանում էր։ Այդտեղ գտնվում էր Նախիջևանի Իլիչովսկի շրջանը, հա, այդ որ ասում են Դարալագյաս բան, այդ հատվածներն էլ էլի, Եղեգնաձորի բանի հատվածներ, այդպես բարերային հին մարտիկը բարեր են ասում։ Ավելին, ավելին, այդտեղ շարունն է Նախիջևանը, որը պիտի Հայաստանին տային։ Այսինքն, երկրորդը Արծվաշենը, հա, այս հա, Արծվաշենը, այս հա։ Բարոն Բաքրացյան, եթե կներեք, եթե չկա, հա, անկլավ հասկացողություն Տիգրանաշեն, այդ դեպքում քարտեզների վրա խորհրդային ինչ անկլավներ էին գծում, ինչի հիմքով էին դա անում։ Ուրեմն, փաստացի հողը տնորինվում էր ադրբեջանցիների կողմից։ Մենք չենք բողոքել։ Բայց 1969 թվականից հետո սկսել են բողոքել կոմունիստական Հայաստանի ղեկավարությունը։ Անտոն Քոչյանի ժամանակ Կարեն Դեմիրճյանի ժամանակ չի ախպեր, այդ որոշումը չկա, նրանք եկել են։ Օրինակ, ինչպես ա եղել Ասկեպարը։ Այնտեղ Ղազախի շրջանում Ադրբեջանում ջրանդար է կառուցվել, հողի կարիք են ունեցել։ Հայաստանը մի բան, Հայաստանը մի փոքր հող տվել է։ Բայց դրա դիմաց Ադրբեջանը մեզի կրնակի երակին պիտի հետ տար, որ չի արել։ Կամ սկսենք բանից, սա Արծվաշենն է։ Այսինքն Հայաստանն է, այսինքն։ Սա այսքանը 400 քառակուսի կիլոմետր, ավելի ճիշտ 375 քառակուսի կիլոմետր։ Հողերը ասել են, դե այստեղ լեռաշխտայից են կոման կա Արծվաշենը, սա լեռաշխտայով սահման էր անցնում։ Ադրբեջանցի ասել են, դե լեռաշխտայով սահման, այստեղ անասուն պահենք եւ այլն։ Եկել են կամաս-կամաս սա դարձել անկլավ, 41 քառակուսի կիլոմետր։ Մինչև վերջերս 72 քառակուսի կիլոմետր 41։ Դա միացված է եղել Հայաստան։ Այո, անկլավ չի եղել։ Այո, անկլավ չի եղել։ Այս բանը իդե դա անգամ այսօրվա վիճակով Արծվաշենը որպես անգլավ տարածքով ավելի շատ է, քան թե Քյարքին, Սոֆլուն, Բարխոդարլին, Ասկեպարը միասին վերցած։ Դե Փաշինյանն էլ է դա ասում, ասում է Արծվաշենը կվերցնենք ավելի մեծ տարածքով, այն մյուս գյուղերը կտանք փոփոխը, այդ փոխանակումը մեր օգտին կլինի։ Հա, բայց մյուս գյուղերի վերաբերյալ որոշում կա, ի՞նչ գյուղեր, օրինակ Բարխոդարլուն ի՞նչ հատալ, գիտեք ի՞նչ է Բարխոդարլուն։ Նայեք, մինչև երկաթգից կառուցել է Իջևան Երևանից, Բաքվից Իջևան կարող է իր գալ, բայց Երևան Երևանից Իջևան երկաթգից չէր գնում, այն ճանապարհը երկաթգից եկել է մտել էր մինչև Իջևան։ Սա արվել էր Բենտոնիտի համար, որպես Իջևանի Բենտոնիտի արտադրանքը արտահանվել խորհրդային բանով, քանի որ այդտեղ Իջևանից մի քիչ վերև երկաթգիցի կայանն է կառուցվում, պետք է լիներ ադրբեջանական երկաթգիցին, հասկանում եք, պատկաներ Շենքը կա, տեսել եք, դեխին տուֆի շենքը Իջևանում։ Տվել են Ադրբեջանի։ Այո, Ադրբեջանի երկաթգծին, այսպես ասենք։ Հա։ Ադրբեջանական երկաթգծին։ Այնտեղ կոչվում էր Զակավկասկա ժելեզնե դարուգը։ Հա։ Հիմա Ադրբեջանն ասում է, ես դա անգլավ ունեմ։ Դե ինքն էլ երկաթգծի շուրջը մի քանի գոմեր վրաց սարքել, բաներ արել։ Հետո կառուցվեց Երևան, Սևան, Դիլիջան, Իջևան երկաթգից եկավ, միացավ սրան։ Նու բնականաբար հարց դրվեց, որ թող կնա, թողեն գնան։ Այսինքն վերցվեց Կարյանի շենքը, վերցվեց հայկական ադմինիստրացիայի ներքո, թողին գնային։ Այդտեղ եւ Սոֆլու մի քիչ ավելի վերև Ազատամուտ բնակավայրի գյուղի մոտ, Ազատամուտ գյուղն է կառուցվել Բենտոնիտի համար, հասկանում եք։ Այսինքն որևէ փաստաթուղթ
ca vor, այսինքն այդ Ադրբեջանը 8 գյուղի ասում, հիմա մերոնք 4 անկլավ այսպես կոչված, որ այդ որևէ գյուղ փաստաթղթավորված սովետական միության օրենքների սահմանադրության համաձայն պատկանել է Ադրբեջանին։ Ոչ, չկա նման բան։ Կա միայն 1929 թվի փաստաթուղթ, որ հողահատկացում են կատարվել արոտավայրերի, արոտավայրերի հողնել չեն տվել Արծվաշենի գյուղին համայնքի պատկանող տարածքներից։ Կա այդպիսի բան։ Համենայն դեպս ես ինձ հայտնի։ Բա ես լինելով, ասենք, գիտեք, ինչ կա, ձեր առաջ պիտի նստած լինի Փաշյանը կամ Մեր Գրիգորյանը, որը իմ կարծիքով զարմանալի ծուլություն հանդես բերեց այս ընթացքում, ոչինչ չարեց, ոնց էլ հաջողացնում է 6 տարի լինել կառավարությունում ու չաշխատել։ Գուցե եւ լավ է, որ Մեր Գրիգորյանը չաշխատում։ Հա։ Բայց համենայն դեպս խնդրեմ, թող գնան, թող վերսեն, օրինակ Դանդուրովի ինստիտուտից Գորիս Կապան ճակատին ճանապարհի հողատկացման որոշումը։ Կա այս որոշումը կա, որպես կանոն, երբ որ վեճ է լինում երկու հանրապետությունների միջև, որոշումը ընդունում էր պետամտանգության ներկայացման, որոշումը ընդունում էր ԽՍՀՄ գերագույն խորհուրդը։ Որի ճանապարհի հետ կապված որոշումը կա։ Օկ ճանապարհի հետ կապված որոշումը չէ։ Բայց ինչի հետ կապված, նշեցիք, որ որոշումը։ Ասացի Արծվաշենը։ Արծվաշենի հետ որոշումը կա, որ դա հայկական անկլավ է, Հայաստանին է պատկանում այդը։ Մնացած ադրբեջանական այսպես կոչված անկլավների գյուղերի հետ կապված խորհրդային միության կազմում որևէ որոշում ինձ հայտնի չէ։ Չկա, դուք չեք։ Դուք աշխատել եք Վարշավայում։ Չկա որոշում, դուք նման բան տեսել եք, պարոն Բաքրաձի։ Ես 92 թվականին Իզմերում նախագահ Պետրոսյանի հանձնարարել, Պետրոսյանի հանձնարարությամբ ես դեռ վարշավայից չէի։ Իզմերում հանդիպել եմ, նամակ եմ տարել Դեմիրելին, որն այն ժամանակ Թուրքիայի մաններ, լավ չեմ հիշում, նախագահն էր, այն ժամանակ նախագահն ընտրում էր պարլամենտով, եւ նոր ինքը Թանսուկիլերին նշանակել էր վարչապետ։ Ինքը քյարքի մասով ինձ ասեց, որ ես ասի, դա եղել է ադրբիջանցիներով բնակեցված գյուղ Հայաստանի տարածքում, չկան այդ պետքի թղթեր, եթե թղթեր կան, ասի պարոն Դեմիրել, տվեք ինձ, տրամադրեք ինձ, որտեղ ինքը հետաքրքրվեց այդ հարցով։ Ցանոթ խոսակցություններ, ողորմի Ֆելիքս Մամիկոյան երկուսով, ինձ թվում էր, թե մենք 20-25 մեզ հեսա կուտեն։ Իզմիրի նահանգապետ Դեմիրել, Թուրքիայի վարչապետ նստած, զինվորականներ նստած, թե այդ ինչ է կարել, քյարքին գրավել եք բան, ես համարձակորեն ասացի, եթե ունեք այդպիսի թուղթ, մենք որևէ խնդիր չունենք, բայց դուք հասկանում եք, ինչ բանը Նախճեվանի վրա է հարձակվել, դա ռուս-թուրքական համաձայնագրում, ասի, եթե թուղթ ունեք, գնամ, ձեզ ասեմ, զեկուցենք, որ այդպիսի բան չկա։ Չունեին թուղթ, որևէ հիմք չներկայացրեցին։ Հետո դրանից հետո մեզ թվում էր, թե հենց այդ դալիճում էլ մեզ արդեն կսպանեն, որովհետև ես մի զրույց եմ, բայց դուք գիտեք ինչ կանի ձեզ Թուրքիան եւ այլն։ Դե անից հետո Դեմիրել այդ խոսակցությունը երկար էր հիշում։ 2007 թվին, եթե երբ նա դեռ կենդանի էր, Բալկանյան ակումբի շրջանակներում ես նա այդ համատեցի, հանդիպեցի Սոֆիայում։ Ասեց, բայց ինչ լավ զսպեցիք մեզի։ Ասեց, նստել ես Ալիևն ես լսում, այն վաղ Թեյդարն էր։ Չկա թուղթ, որով քյարքին, ինչ որ քյարքի կա ադրբեջանական։ Նույնը վերաբերում է նաև Տավուշի գյուղերին, հա՞։ Ինչքան նույնը վերաբերում է Ասկեպարին, Ասկեպարը այդ Ջրամբարի կառուցման շրջանակներում ամբողջությամբ թողերը պետք է վերադարձվեին Հայաստանին։ Ինչ որ մեր Սոֆլու Բախրուդարլի տեսបាន ընդհանրապես գույություն չունի։ Բայց այստեղ անհասկանալի է, լավ, Փաշինյանը ինչի վրա հիմնվելով է նման հայտարարություններ անում եւ այդ գյուղերը ճանաչում է Ադրբեջանի կազմում։ Քանի որ Իրան Ալիևը երկրի առաջին դեմքն է, հա՞, վարչապետ է պարոն Բաքրաձյանը։ Ինչ վախ կտա որպես մարդ։ Ալիևը վերևս նայումա չորանում է տեղում, բանացին։ Հետո ինքը բան բնավորություն չունի, ինքը Բագրատյան չի նստի, մի հատ բանակցումներ գնալուց առաջ պատրաստվի, քարտա հրավիրի մասնագետների, այնտես բան չկա իրանց մոտ։ Ինքը գալիս է, ասում է, մեկ այս ժողովուրդ ինձ հավատում է, գնամ ինչ էլ ասեմ, ինձ հավատա։ Եվ տվել է, տալիս է հողեր։ Ըմբերիմ այլ օրինակ։ Մի հատ քարտեզ թող միացնեն, հա։ Հիմա կմիացնեն։ Նայ։ Ես մարդ ասում եմ, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանը 86,646 կիլոմետրը։ Ես հարց եմ տալիս, այստեղ, նո, այստեղ ցույց տանք, այսենց Հայաստանն է, Ադրբեջանն է, Նախճեվանով այս տարածքը, քան 46 կիլոմետր է։ Եթե Հայաստանը 29,800 է, Ադրբեջանը 86,600, ապա այդ տարածքը պետք է լինի 117,446 կիլոմետր, ճիշտ է։ Այո։ Եթե այդ տարածքից,
vor ișcane. Ima ce apen care tarasc. Ima hai asta ne hara pe ținum. Afto ca cela gir vor evme că une vor Google Mapi dem năstie top și tarasc ce apen. Ce apen care top și tarasc că hane cu sunvet suvetă. Ișcane stasfun? Iar asume cu ciors. Ba în musnere ulen corum. Ce corum? Irakanum, Irakanum, Azerbaijanul, vor asuma Azerbaijanii na, manum usuvet suvetă. Esor Azerbaijanul, tânori numa. Nachinumel, aporini tânori numer, anclavne raitarum, tânori numa, mod 89000 caracuse kilometri. Pașean sa ce asumezi? Vortev, jogurta, banca, nele, iar talul urechetu. Asens, hanapețiun hazdelov. Ie vor mereu ca asumen vor ieri ca caracuse kilometri în hazdel. Apa hazdel, amenant pe hazdel, nu sunt mechi tvisamani, viete hașfeng. Și urși 1000 caracuse kilometri. Iski nu sunt mechi tvi samanel vor car. Ate Azerbaijana, Hayastan în Amțan Tarasnei, Hayastan în Amțan part cash, e pe sasam, în set barov tarat scneș. Hasem gherag în horti voroșumne, pe tamutam ca voroșov, inci ira canasmana, țerna muhrihet, horta în Hayastan, recavariciu. Հիմա միջանցքի մասին եւ կոմունիկացիաների մասին։ Կրկին խոսք է գնում, որ պետք է այդ կոմունիկացիաները վերաբացվեն, նաեւ հասարակությանը ասում են, նախապատրաստում են երևի իշխանությունների ներկայացուցիչները, որ այ եթե մենք չհամաձայնվենք այդ կոմունիկացիաների բացմանը, Իրանով կանցնի այդ կոմունիկացիաները, մենք շատ բաներից կզրկվենք եւ մեզ պետք է այդ երկաթգծի եւ ավտոճանապարհների վերաբացումը կամ բացումը խոսում է Երազ Նախիջևան այդ երկաթուղու մասին, հա, որը գնում է Մեղրի, Մեղրիով Բաքու, հետո արդեն Ռուսաստան։ Դուք, պարոն Բաքրացյան, հիշատակեցիք Սևան, Իջևան, հա, երկաթգիծը, որը դուրս է գալիս Ադրբեջան։ Հիմա, երբ քարտեզին նայում ես, դրա մբանական հարց է առաջանում. Ինչու, ասենք, Ռուսաստանի հետ կապնվելու համար դիցուք, հա, Ադրբեջանի տարածքով։ Մենք պետք է իջնենք Մեղրի, բարձրանանք Բաքու, դրանից հետո նոր էլի բարձրանանք Ռուսաստան եւ չի օգտագործում այդ Իջևանի հատվածը։ Այդ մասին ինչու չեն խոսում։ Նո, հիմնական պատճառն այն է, որ Բաքուն ասում է, որ ես այդ ինքը չի ուզում, չի ռեակցիա չի տալի, այդ գիտակիցը աշխատի։ Այդ երկաթից կառուցվել է 20-րդ դարի 80-ական թվականներին Երևանից մինչև Սևան կար, այս Սևանից Դիլիջան, Իջևան կառուցվել է եւ մենք ցեզ կարող ենք գնալ։ Այստեղ Դիլիջանն է, Դիլիջանից հետո մինչև Դիլիջան հաղարցինի հատվածում սողքն է։ Փաշան ասաց 500 միլիոնը պետք է վերականգնելու համար, 500 միլիոն պետք չէ, 100 միլիոնի գործը չկա։ Վաղուց պիտի վերականգնացել լինի։ Նաև գույցում ունի Դիլիջան Վանաձոր երկարգիծը, որը հիմնական երկար։ Որի կեսը կառուցվել է նույնիսկ անկախության տարիներին շարունակում են կառուցել։ Որը միանում է հիմնական երկաթգծին։ 88 տարիներին կառուցվել են այդ երկաթգծին շարունակում կառուցվել, կառուցվել է Սևանի թունելը, 88 տարիներ են ասում։ Կամուրջը բանի վրա աշտարակի, կամուրջը Մեղրի գետի վրա Իրանի հետ կազմող անդադ մենակ ասում են, ենք ասում նախկիններ, ես ինչ բոբո։ Ինքնա մենակ բնակարանային տները կառուցում իր կուսակիցների հետ միասին վաճառում են, փող են աշխատում, հասկանում եք, մենք այդ դրանով չենք զբաղված։ Բնականն էլ կարծում ենք ոչ պակաս, իրենք կառուցել են այս տարի կառուցեն երևի 450-500,000 քառակուսի մետր, 500,000 էլ մենք ենք կառուցում, 450-390, բայց կառուցում ենք բյուջեի հաշվին, տալիս ենք գյումրեցիներին, վանաձորցիներին ձրի, չենք վաճառում։ Հիմա նայեք, ձրի, որովհետև իրենց տները քանդվել են։ Հիմա եթե մենք կառուցում ենք այս հատվածը, ասենք Երևանից Թիֆլիսը, ասենք հետո կարող ենք գնալ այսպես, խուսափելով այս մեծ բանից, եւ հասնել ընդամենը 2 ժամ։ Սենց կարող ենք դուրս գալ Ադրբեջան։ Նու առաջինը ինքը առանց ցայն հանելու պետք է հրաման տար, որ այս հատվածը կառուցվի։ Մենք այսօր որ Ադրբեջանը համաձայնել չի կարող աշխատել, երկրորդը որպես պարտադիր պայման, եթե Ադրբեջանը պնդում, օրինակ պնդում է, չէ, որ Մեղրի երկաթգիծը բացվի։ Ես օրինակ դրան առարկություն չունեմ։ Դե Հայաստանն էլ ասում, թե թող բացվի։ Թող բացվի, առարկություն չկա դրան։ Բայց Հայաստանը պետք է ասի, պայմանը որ նա էլ պետք է բացվի։ Այ եթե բոլոր կոմունիկացիաները ապաշրջափակում են, մենք ինչի խաղադրուք չենք անում այդ Իջևան երկաթգծի վրա։ Ասում են, որ իրանք ասել են, ինչքան ես եմ հասկանում, Հայաստանն ասել է, Ադրբեջանը մերժել է։ Հայաստանը դեպքում դա ասի Մեղրին չբացվի։ Այդ դեպքում կասեն դուք դուրս եք մնում տարածաշրջանային։ Ո՞վ կասի։ Իշխանությունները։ Արևմուտքն է ասում, հա, նույնիսկ ռուսները։ Հա բայց ռուսերն ասում են նոյեմբերին պայմանագրում ստորագրած է, չէ՞։
անխորհրդանոթ Միջանսկի մասին եք ասում։ Չէ, Միջանսկ չէ, դիրա հերթին։ Բայց մինչև այդ 6-րդ կետն էլ կա, չէ՞, որ բոլոր այդ բաները պետք է բացվեն, Ադրբեջանն էլ ստորագրել է։ Ռուսները համենայնպես երբ որ նոյեմբերի 8-ին 9-ին Մոսկվայում կռիվ էր գնում, բանը Ալիևը փորձում էր հանել Ղազախով գնաց երկար գիծը, ռուսներն ասին չէ, այտենց չի։ Հետո եկան Երևան, այո, նա կա անխոչդոտ ճանապարհ, Միջանսկ չի։ Այնուամենայնիվ ճանապարհն ու անխոչդոտ ճանապարհն ու Միջանսկը տարբեր, Միջանսկը լայնություն պիտի ունենա, բան պիտի ունենա, ճանապարհը սովորական ճանապարհի մասն խոսած, 10 մետր, 12 մետր լայնությամբ, հասկանում եք։ Մեր պրոարևմտյան ուժերն ասում էին, դա տեսակ, ոնց են ռուսները մեզի գցում բան, բայց հետո եկավ արևմուտքը, արևմուտքը խոսում է Միջին Միջանսկի մասին, ստորին ու վերին Միջանսկների մասին։ Դա ինչ է նշանակում, մի քանի տեղ։ Դա ասեց Օբրայանը, դա ասեց Դոգերթին, որ գնաց պրոյեկտը հաստատեց Միջին Միջանսկի Բաքվում, առանց Հայաստանի, Հայաստանի տարածքում կառուցվող Միջանսկի վերաբերյալ պրոյեկտը Մեծ Բրիտանիայի պետնախարար Դոգերթին մոտ 25 օր առաջ հաստատեց Բաքվում։ Պարոն Բաքրացյան, իրենք բավականին ազնիվ են արևմուտքից, որովհետև երեք foreign policy focus բարբերականը հոդված էր հրապարակել, նշել էր, որ ԱՄՆ-ի կենսական շահերը Ադրբեջանի նավթը ու գազն են եւ դրանց տարահանումը, եւ այդ տարահանման համար միջանց դիտարկվում է Հայաստանի տարածքը, դա կենսական անհրաժեշտություն է արևմուտքի համար։ Այո, այո, իրենք դա այդ մասին շատ բացահայտ հայտարարում են։ Այդ ասել եք, կանչել եք, ձեր մոտ հրավիրեք, օրինակ մեզի, օրինակ մեզի որպես ընդդիմություն իշխանության չեն հրավիրում, ՀՄԵ-ք կամ այլ ալիքներ չեն հրավիրում։ Մի ալիքներ են, չէ՞, ստեղծը ռոպագանդա են տանում, բայց օրինակ հրավիրեք, օրինակ ով այդ Միջանսկից, որ շատ խոսում են, հրավիրեք, թողձես բացադրեն, դեպ դեմ տվեք, ասեք այս արևմուտքի ասածը ինչ են կանում։ Մենք իրենց զգուշացնում էինք, երբ որ դուք ռուսերին քրվում եք, չկարծեք, որ արևմուտքը ավելի լավ բան է ուզում։ Իսկ ռուսները մեր մեջ ասած ունեն մի քանի առավելություն, նրանք նախ թքած ունեն Բաքվի նավթամթերքի արտահանմանը, որը իրենց նավթամթերքի, իրենց վառելիքի կոնկուրենտն է։ Երկրորդ, նրանք կենսականորեն ուզում են, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի միջեւ չէ Հայաստանի հանրապետություն լինի ու այդ հանրապետությունը ծաղկի։ Հասկանում եք։ Հա, որ պարոն Բաքրացյան, որովհետեւ այլ բան են ասում, ասում են, ասում այդ ձեր նշած ուժերը, իշխանության տարատեսակ ներկայացուցիչներ, որ մենք կանգնած ենք պետականությունը կորցնելու եզրին, եւ դա հատկապես կապում են Ռուսաստանի հետ։ Հիշում եք գուբերնիայի մասին խոսակցությունները եւ կոնկրետ փաստեր։ Չէ, իրանք ասում են այդպես, իրանք սուտ են ասում, հիմա ձենները կտրել են։ Ինչու՞։ Հա՞։ Ինչու են կտրել։ Որտե՞ղ պարզվեց, որ արմենիկով լիվատ բաներ ասում, ընդամենը Գերեք Շար Միշելը հայտարարություն արեց։ Ասում է, չի լինում խաղաղության պայմանագիր, ցավով։ Քիչ թե շատ ցավո արդարության ցավով տարապող մարդը Շարլ Միշելն է Եվրոմիության, բայց դա ասում Ադրբեջանը ճանապարհ ուզում եւ այդ հարցը պիտի լուծվի։ Այո, Միջանսկ ուզում եւ այդ հարցը պիտի լուծվի, կներեք։ Հիմա նրանք այդ պրո արևմտյան ուժերը թե թող թե վերկենան ներողություն խնդրեն ժողովրդից, փորձենք ամփոփել եւ ամփոփումը անենք տնտեսական առումով։ Տեսեք, իշխանությունը ներկայացնում է գրեթե տնտեսական դրախտ, հա, հեղափոխություն, 28% տնտեսական աճին 5 տարում։ Ֆունդամենտալ փոփոխությունների առաջարկները ներկայացնում, հա, օրինակ ապահովագրությունը բժշկական պարտադիր։ Այ սրանք ինչ է կարծում, քայլեր չեն, որը կբարձրացնի Հայաստանի քաղաքացու բարեկեցությունը։ Ոչ, եւ առողջությունը։ Ոչ։ Նախ իշխանությունը 5 տարում տնտեսությունն աճել է 35%-ի փոխարեն 24%-ով։ Հիմա 6-րդ տարին է, մի 6-7% էս տարի աճի, 6-րդ տարին ավարտվում է շուտով։ Հարկեր հնարավորությունը կամ պետական բյուջե հնարավորությունը չի փոխել, փոխվել ոչ մի տոկոսով չի փոխվել, ոչ մի տոկոսով, ինչն նշանակում է, որ ստվեր կա անկան, ինչքան առաջ կար։ Այդ միան նշանակի ասում, սա երկուս։ Երրորդ, այդ 5 տարում մեր թոշակառուները, 5 տարին եմ ասում, ավելի խորացավ նրանց վիճակը 6-րդ տարում, մեր թոշակառուները ապրում են վատ 15%-ով։ Նրանք ստանում են 40,000, հիմա ստանում են միջերը թոշակ 49,000, իսկ գները այդ ընթացքում 5 տարվա մեջ գները աճել են 49-40-ից մեծա 18%-ով։ 49-ը դա 6-տա, եւ 6-րդ տարվա, այս տարվա բարձրացումը հաշված 6 տարին ասենք թոշակառուները, իսկ գները աճել են 30%։ 12% վատ են ապրում, 31% են գներն աճել։ Այսինքն ինդեքսացիա էլ չի եղել։ Չէ, ինչ երկու անգամ թոշակ բարձրացել են 6 տարում։ Հա, բայց գնաճի չի պատասխանում։ 3 անգամ պակասակ հանդա գնաճնա։ Բարձր։ Արդյունքում
կյանքի միջին տևողությունը պակասել է 72 տարի։ Մենք 2018-2022 թվականներին 5 տարվա մեջ ունեցել ենք բարձի զովածները պատերազմում և կովիդը 8000 ավել մահ։ Կյանք, երբ որ դուք 1% իջեցնում եք ռեալ կենսաթոշակը, քիչ եք ինդեքսավորում, այնքան, որովհետև մի քանի 100 դրամով են շատերն ապրում, ապա 0.28-ական կետով տարով իշնում է կյանքի միջին տևողությունը։ Դե հիմա պարտադիր բժշկական ապահովագրություն են անում և հասարակության առողջության մասին։ Հիմա հիմարության մասին էլ կխոսենք, էլի, դու գիտեք, ի վերջո լինելու անց, ինչի ես ասում եմ։ Ասիք, չի կախպատա, ես ես հիմա, ոնց որ կենսաթոշակներին մի հատ է ուզում եք, կենսաթոշակներին նայնք, եմ որ ես բողոքում էի, դեր նախկին իշխանության օրը։ Եվ հիմա ես ես... Պարտադիր կենսաթոշակային մասը։ Եվ հիմա, բանա, առողջապահությունը խոսենք, եվ որ պարտադիրն անում էին, 14 թվին, ասում էին, Տիգրան Սարգսյանն էր, դարել էր տնտեսագետ, նա որովա տնտեսագետ էր, եվ այժմ ոպա եղ այդ մարդը։ Ես ասում էի, չհասկացա, ես ինչ եք անում, դուք վերցնում եք մեզնից փողը, նախ, ինչու եք փողը վերցում, ասենք դերենիկ, 5% դուք եք վճարում, 5%-ն էլ պետությունը, չնայած դուք աշխատում եք մասնավոր հեռուստաընկերությունում, դու մասնավորի տեղին չես վճարում, պատասխան չեղավ, ինչ եք 40%-ով վճարում, ես որ 40%-ով դերենիկից փող եք վերցնում, դու պոլիս են չէ բացեցել անում, հա, ես ուր եք տանելու, ինչ ներդրում եք անելու, դրսում ներդրում կանեմ, փողը կշատացնեմ, բերեք կտամ մեզ, որտեղ կանես ներդրում, ասա ինձ, չու գիտեմ, ինչ որ ֆիրմաները, արժեթղթեր եւ այլն, հա, քանի տարեկան արժեթղթեր կան դրսում հիմա այս բայդելությամբ, դե երբ է, հազվադեպ արժեթղթեր կան, հատուկ ասեմ, Վիկտորիա արժեթղթը Անգլիայում, իսկ ընդհանրապես արժեթղթեր 10 տարուց ավել չեն, բայց եթե դու դերենիկից փողես վերցում պարտքով, որ տանես 10 տարվա արժեթղթի մեջ մնացես, ավանդել են դնում մի տարվա, մինչև 3 տարվա ավանդ, ինչես 40 տարով վերցում դերենիկից փողը, ինչի 10 տարի մեկ դու չես տալի, որ դերենիկը կապիտալիզացնի, ինչու, հա, ինչու չեն անում, չէ, Տիգրան Սարգսյանը չի խոսում մեր հետ, նա երկու համախոհներ ուներ, խոշոր Վաչե Գաբրիելյան, բանը, եւ դու ասա անունն ինչ էր, Ներսես Երիցյան, այո, հիմա 18 թվին գալիս է Նիկոլ Փաշյանը, այս աղաղակող թերությունը, որպեսի երիտասարդության իրակողը պայ, ասում է դերենիկը պիտի 2.5% տա, ես 7.5%, ընդհանրապես պայթաստում է, եւ տարեկան մենք 500 միլիոն դոլար, 400-ից 500 միլիոն դոլար դուրս ենք անում, ճիշտ է, դրանց մի մասը նաև մեր Հայաստանի պետական արժեթղթերն են առնում, հասկանում ես, որոնք նույնպես չունեն 40 տարեկան արժեթղթ, մենք չունենք, հասկանում եք, հիմա լավ չի, որ առնում են, փող են աշխատում, պարոն Բաշխան, տարեկան 400-500 միլիոն դուրս էր տանում, դներ բանակիդ վրա, դներ թոշակառու վրա, ի վերջո այդ որ փողն ես դու տանում դուրս, այդ դերենիկի են փողնա, որ պիտի գներ կենսաթոշակային, չէ որ այսօրվա աշխատողը պիտի երեկվա աշխատողի, որ թոշակի անցե, համարվի չարի, այսինքն կես միլիարդ դոլարի մասին է, այո, ամեն տարի, այս մյուս տարի մենք 200 միլիարդ դուրս ենք տալ 24-ի բյուջեով, 147 բյուջեին դրացա փող, բայց դուք ո՞նց էիք ուզում պատերազմը 20-ի հաղթել, բայց դուք ո՞նց էիք ուզում Արցախում ադրբեջանցու դիմակայել, բայց ո՞վ պիտի պատասխանտա, հիմա ասենք բժշկականը, ապսոս, ստեղ շատ գրիշներ լիներ, լավ կլիներ, էլի։ Սա բժշկական ծառայություններն են, որ կարող մատուցել։ Սա բժիշկների թիվն է։ Սա էլ ծառայություն ստացողների, մի գրիչ էլ դուրինց, ծառայություն ստացողների քանակն է, որը հեսա կկրնապատվի։ Կապ ահավագրվի, չի ապագրում, այսօր պետ պատվերա։ Եվ ուղակի վճարում։ 21 թվին բժշկությունը կազմել է առողջապահությունը ՀՆԱ-ի 9.2%-ը, այսինքն 7 տրիլիոն ՀՆԱ-ի մեջ, բանի ծախսերն եղել են 661 միլիարդ դրամ, որից 280-ը մոտ 300-ը բյուջեն է, եւ 40% բյուջեն է տալիս, 60%-ը վճարով է ստացվում, ինչքան ծախսալու։ Ասել թե մենք, ի դեպ, ասեմ, ի սկզբանե 90-ականներից Հայաստանում լավագույն համակարգներ, քան թե Վրաստանում, քան թե Ադրբեջանում, այսօր մենք արդեն Վրաստանից հետ ենք մնում, որովհետև մենք վատ առողջապահություն չունենք ի սկզբանե, կոմունիստները մեզ լավ առողջապահության համակարգ էին թողել, երկրաշարժի արդյունքում Հայաստանը նես բաներ ստացավ, որ նույնիսկ խորհրդային միությունում յունիկ էին, ունիկալ էին, հիմա դու գալիս ես ասում ես չէ, հիմա դերենիկը գալիս է կամ Բագրատյանը գալիս է այստեղ, ասում է ինչքան պիտի տամ, ասենք ասում է ենթարենք ես, ասում է էսենց հա, ենթարենք ձեր հիվանդությունը, պոշկեքի հիվանդությունը, այս դեղերը պետությունը կարմատա, այս դեղերը դու ես առում, ես ա սիստեմը, սիստեմը ելում այն բանից, որ մեր վճարունակությունը այդքան է, հիմա գալիս են քեզ ասում են չէ, ասում են Բագրատյան,
երինիկ, կգա ստեղ, մեզ ես ստեղծում եմ ապավագրություն, դրա համար, ես ասում եմ նախնական են տարբերակով, ինչ իրան քննարկել են, վերջի ինչ կանլի, չլի, բայց իսկ զբան է, ոնց որ Տիգրան Սարգսյանը պարագոն մի ասում, կոչ եմ անում հրաժարվել են կենսաթոշակայինից, ինչ ես տել 10 տարվա, և մասնավոր գործարարի համար չվճարել, թող գործատուն վճարի, 2.5% իջնել բոլորի համար, պետությունը պետք է վճարի իր գործատուին, ես սա մինչև մենք չանենք, ոտի չենք կանգնի, Հայաստանը ոտի չի կանգնի. Մենք 10 տարուց հետո հնարավորություն ունենանք օգտվելու այդ գումարներից. Այո, այդեղով, այդեղով հայրը. Իսկ առողջապահությունն ասում մի գնացեք, տղեք սրան, ինչ կլինի։ Դուք 6% եկամտարկ եք դնելու, եկամտարկ եսօր 20% դառնալու է 26%, Այսին պարտադիր վճարելու ենք այս գումարը։ Այո, ստիպեցա մենք հարկ ենք դնելու, բայց դու դա անվանելու ես առողջապահական վճար։ Հիմա Դերենիկ ջան, դու կամ ես արդեն տարիքով մարդ եմ, եթե մենք 6% փող տանք պետությանը, բայց թերապևտի կարիք չունենանք, կետանք այդ թերապևտի մոտ, թե չէ։ Մեզի պոլիսով հասնում է։ Դե ասում են տարեկան բուժզնումներ, հետազոտություններ, որը պիտի գնա, չէ՞։ Հիմա քանի տոկոսն է բուժզնում անցնում։ Դժվար է ասել, չեմ տիրապես։ Մոտավորապես 1/3-ը։ Հիմա երապատվելու է բուժզնում ցանկացողների թիվը, որովհետև ես ասում եմ փողը տվել եմ, գնա մի զնվեմ արա, դա լավ բան է բուժզնում է, օրինակ Ֆրանսիայում կամ Գերմանիայում քաղցկեղը հայտնաբերում են մինչև իրայի հայտ գալը, դե առողջացնում է հասարակությանը, հիմա իրենք էլ անում են դա, հա, հիմա բերիր փողը դրիր ստեղ, ընդամենը ավելանալու է, նախ այն 661 միլիարդից 360-ը դու չես դնել, ոչ ես ասելու, ապահով գրված ով էլ խեմ ծախսում, արդեն շատ բյուջե եմ տալ, նախ առողջապահության ուղղված գումարները սկսելու են նվազել, որովհետև 6% հարկի հաշվին դրված փողը մի քիչ էլ երևի բյուջեից կդնեն, մաքսիմում իր հետ անելու 150-ից 170 միլիարդ դրամ, բայց ես քեզ հարց եմ տալի, բժիշկների քանակը փոխվեց, չէ, հիվանդանոցների քանակը փոխվեց, թե օպտիմալիզացնում է մինչև հիմա հիվանդանոցները, հիվանդությունների քանակը փոխվեց, չէ, բայց ցանկացողները, այս մի ցանկացողներ հիմա դառնում են 2-ը, հիմա բոլորն ասում են փող եմ տվելիս, արդյունքում ինչ ալնելու, նույն բժշկությունը բոլորը դիմելու են բժշկի, իրան ասելու 6 ամիս հետո ծերերը կհասնի, նոր հիվանդանոցներ կբացեն, նոր բժիշկներ կընդունեն աշխատանքի, ինչի հաշվի, ասում են փողի խնդիր չունեմ ես, բժշկական ծառայությունը ինչ փողի խնդիր չունեն, այո, իրանք միայն փողի խնդիր ունեն, բա որ փողի խնդիր չունեն, ես ավտոների ներմուծում, ծկնաբուծարան բանեսի խաղեր են խաղում, իրանք ընդհանրապես փող չունեն, բայց եթե իրանք փող ունենային, այդ որ ասում են բյուջե, բյուջե, դու գիտես բյուջեի ինչա, բյուջեն այդպես 500 միլիարդը դրում տանում դուրս է տալի, բայց որ բյուջեն աճում է, գլուխ է գովում, ասում են բյուջեն ընթացիկ գներով, համարյա թե կրկնապատկվել է 6 տարում, 1.3 տրիլիոնը դարել է 2.7 տրիլիոն, բան չի, մարդիկ լավ աղքատությունը չի իշտում 26%-ից 27%, դարել է մի բան էլ ավել, բայց ի՞նչ եղավ, այդ նշանակում է մի բացատրություն կա, այդ սա բյուջեն տանում է ԿՊԱԿ-ներին, եք տալիս, բա որ դուք ասում եք այդ բյուջեն չկա, բան չի, ավել լավ չենք ապրում, բան չի, նախկին իշխանության են, նախկին այսպես ասեմ, այլ ընդակ իշխանության օրոք 76 տարի էինք ապրում, Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք 72 տարի, դուք երիտասարդ եք, դա ոնց որ չի վերաբերում, բայց եթե որ մոտենում եք տարիքները, ասենք ես մի քիչ երիտասարդ չեմ արդեն, հա, ասենց ասեմ, հա, զգում ես, որ ամեն տարին կարևոր է ապրելու համար։ Շնորհակալություն, պարոն Բաքրացյան, հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք Հայաստանի նախկին վարչապետ, պրոֆեսոր Հրանտ Բաքրացյանին, կհանդիպենք։